վայելում ենք, մի տեսակ մոռացել ենք, որ եթեր վերադառնանք։ Այո, այս ֆանտաստիկ երաժշտություն առաջարկում ենք ձեզ լսել մայիսի 11-ին ժամը 19-ին Հայաստանի օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում տեղի կունենա Վահան Արծրունու 60-ամյակին նվիրված հոբելյանական մեծ համերգ։ Հրավիրել մենակատարների Trio Nuvo Եռյակի, Արծրունի Progressive Music խմբի եւ օպերային թատրոնի սիմֆոնիկ նվագախմբի մասնակցությամբ։ Այդ օրը առաջին անգամ բեմ կբարձրանա նաեւ իսկ թե ով է եւ ինչպես սպասում է համերգին կպարզենք մեր հյուրերից եւ այսպես ովքեր մեր հյուրերը։ Ես ուզում եմ սկսել մեր գեղեցկուհով, որովհետեւ նա առաջին անգամ է մեր տաղավարում, իսկ մենք հայկական հյուրընկալությանը վայել պետք է ընդունենք Անահիսին, ողջունենք Անահիսին, իսկ նա ինչպես տեսնում ենք այստեղ մենակ չէ, բոլորը ճանաչեցիք։ Մշակույթի գործիչ, կոմպոզիտոր, երգիչ ու վերջապես Անահիսի հայր Վահան Արծրունին։ Բարելիս։ Մենք պարոն Արծրունուն ունեցել ենք հնարավորություն հյուրընկալելու մեր մոտ ու նա այն մարդն է, ում հետ կարելի է ոչ միայն երաժշտությունից խոսել, առհասարակ ամեն ինչից, գիտությունից, գրականությունից, վերջացած չգիտեմ, ֆանտաստիկայի մասին է կարելի խոսել այս մարդու հետ ու քանի որ մեր եթերը շատ սուղ է ու այսօր մենք ունենք եւս մի աստղ, ներողություն ենք խնդրում պարոն Արծրունի, բայց այսօր միգուցե շեշտը շատ ավելի շատ չենք։ Դեռ չեք ասում։ Ինչը դու չէիր սպասում, բայց բռնվիր։ Ես ուրիշ այսպես եմ մտածում, այլ կերպ լինել չէր կարող։ Ծնվել եւ մեծանալ Վահան Արծրունու տանը դա նախ արդեն հաղթանակ է այս կյանքում, իսկապես, որովհետեւ մոտ լինել լավ երաժշտությանը, գրականությանը եւ ձևավորվում են մարդու մեջ այնպիսի արժեքներ եւ ես գիտեմ, որ պարոն Արծրունու տանը գերիշխում է սեն ու համերաշխությունը եւ շատ պրիորիտետներ կան առաջնային, որոնք կարեւոր են մարդ ձևավորվելու, մարդ դառնալու համար։ Դու հիմա սովորում ես Չայկովսկու դպրոցում ու վստահ եմ, որ քեզ մի փոքր այլ աչքով են նայում, որովհետեւ դու տաղանդավոր Վահան Արծրունու դուստր ես ու կարծես այդ դեպքում պատասխանատվությունը ավելի է մեծանում եւ լավ սովորելու եւ էլ ավելի կատարելագործվելու եւ լավը լինելու ու այս համերգը քո համար առաջինն է, եթե չեմ սխալվում, այդտեղ էլ կա եւ լարվածություն եւ մեծ պատասխանատվություն, չէ՞ որ դու բացի այն որ հայրիկի կողքին ես լինելու բեմում, քո կողքին լինելու են շատ ու շատ տաղանդավոր արտիստներ։ Այս sense երկար հարցից հետո հիմա քորը շունչ քաշի ու մի հատ հիմա ասա ինչ ես զգում, այո։ Նա բավականին այսպես վստահ է։ Ինչ այսպես հայացքից եմ ես զգում թե ինչքան պատրաստված է։ Ինչպես լավ եմ, շնորհակալություն։ Դուք ինչպես եք։ Ֆանտաստիկ։ Ահա։ Ես ինչպես նշեցիք Չայկովսկու անվան երաժշտական դպրոցում եմ սովորում 9-րդ դասարանում եւ գլխավոր առարկաս դասական վոկալն է հենց Լիանա Վարդանյանի դասարանում եմ սովորում։ Եվ կարծում եմ դա մի քիչ ինքնավստահություն է ավելի նշում, չնայած մեծ պատասխանատվություն եւ հպարտություն է հայրիկի հետ բեմ դուրս գալը։ Այլև դրանք ուներ Անահիս։ Համարի հայրիկը չի լսում։ Նույնիսկ եթե ունենայի, սա կընտրեի։ Ինձ ճիշտ ասած առաջին անգամ տենց մեծ բեմ բարձրացել էր ուղիղ 10 տարի առաջ 50-ամյակից համերգին, իհարկե ոչ թե օպերային թատրոնում էր Արամ Խաչատրյանի համերգային դահլիճում էր եւ ֆիլհարմոնիկ նվագախմբի, երգչախմբի եւ էլի բազմաթիվ մենակատարների մասնակցությամբ, այն ժամանակ նա պարզապես ծաղիկներ նվիրեց հայրիկին եւ ես իրեն բեմ բարձրացրեցի։ Հաղթարշավը։ 5 տարեկան էր այն ժամանակ։ Հիմա իհարկե ժամանակը անցել է եւ կարծում եմ Անահիսը հասունացել է, որպեսզի առաջին քայլը անի, բայց իհարկե շատ ճիշտ ասեց, որ շատ մեծ է պատասխանատվությունը, որտեղ բեմի վրա եւ ճանաչված հայտնի տաղանդավոր արտիստներ են լինելու եւ ինքը իհարկե պետք է բոլոր ջանքերը այսպես գործադրի, որպեսզի այսինքն իրենց շարքում նաեւ ցույց տա իր բոլոր հնարավորությունները, տաղանդը եւ ունակությունները։ Նոր ստեղծագործություններ ինչպիսի կլինեն, նախատեսում են ովքեր կլինեն, այստեղ մենք ունեինք բացել, թե ել ովքեր են լինելու։ Եթե կարելի է մի փոքր փակագծերի բացել։ Բայց ամեն ինչ սկսվեց երբ որ այս ամենի մասին պատմեցի Կարանին Դուրգարյան, չէ՞։ Դե սկզբնական գաղափարը այո իհարկե եւ բնականաբար ներկայացրեցի կոնցեպտը համերգի, որ սա պետք է լինի առաջին հերթին ստեղծագործական հաշվետվություն, այսինքն 40 տարվա անցած ճանապարհի այսպես կվինտեսենցիան եւ այդ իմաստով շատ ընդգրկուն է ծրագիրը, այսինքն հոգեվոր երաժշտության մշակումներից սկսած գործիքային ստեղծագործություններ, երգի ժանրում տարբեր դրսևորումներ ընդհանուր միջև սիմֆոնիկ ստեղծագործություններ եւ օպերային թատրոնի տնօրենը շատ մեծ հետաքրությամբ ընդունեց այս գաղափարը եւ միայն դրա շնորհիվ
դա հնարություն է ընձեռնվում ինձ նախ եւ առաջ ամենաբարձր բեմից Հայաստանի օպերային թատրոնի բեմը ամենաբարձրն է, կարծում եմ, եւ իհարկե օպերային թատրոնի նվագախմբի մասնակցությամբ ներկայացնել ամբողջական ծրագիր, որը ելի կկրկնվեմ 40 տարվա ստեղծագործական ընթացքի այսպես ուղղակի հաշվետվություն է լինելու։ Իհարկե լինելու են երկու պրեմիերաներ, այսինքն երկու ստեղծագործություններ, որոնք երբևիցե չեն հնչել բեմից, ներկաները կտեղեկանան եւ ամենամեծ այսպես ձեռքբերումը այս համերգի իհարկե իմ գործընկերների նաեւ մասնակցությունն է։ Ինչպես Կարեն նշեց, Արծրունի պրոգրեսիվ երաժշտական խումբը, որի մեջ իր հայրն է նվագում, Արտուր Մալիտվինը, տրիո Նովոն կլինի Մադատի եւ Մադատ Ավանեսյանի Մանուկյանի մասնակցությամբ, նաեւ հրավիրյալ մենակատարներ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Աննա Մայլյանը, հրաշալի երկու երգչուհիներ Նելի Քալաշյանը եւ Ժաննա Դավթյանը, նրանք սոպրանո եւ ալտ, արդեն մենք որ երրորդ համերգն է, որ համագործակցում ենք, Նորայր Քավտաշյանը եւ Մենուա իր հայտնի խմբի նաեւ կատարողները կլինեն եւ մեր ջազ նվագախմբի գեղարվեստական ղեկավար եւ սաքսոֆոնահար Դավիթ Մելքոնյան։ Տարին հոբելյանական է ձեզ համար, բայց փաստորեն դուք եք մեզ նվեր մատուցում։ Դե սովորաբար գիտեք, հա, այսինքն ինքը իհարկե խորհրդանշական եւ նշանային, որովհետեւ ամեն տարի նման ծրագրերով հանդես չես գա եւ անկեղծ պիտի ասեմ, որ հատկապես մեծ կազմով հանդես գալը դա եւ կազմակերպչական իմաստով եւ ստեղծագործական ինքը նախ պահանջում է շատ երկար ժամանակ նախապատրաստական, երկրորդ այդ հնարավորությունը շատ հաճախ չի ընձեռնվում, այնպես որ այդ իմաստով իհարկե կարծում եմ, որ այս համերգը այս 40 տարվա ընթացքում երևի ամենակարևոր համերգներից մեկը պետք է լինի։ Ինքը մեծ ծրագիր է լինելու, երկբաժին եւ կամերային երաժշտություն կլինի, այդտեղ գործիքային ստեղծագործություններ, այսինքն բոլոր այն ուղղությունները, սկսած պրոգրեսիվ երաժշտությունից ընդհանուր միջև էպիկ սիմֆո եւ սիմֆո-ռոք, այդ ժանրերում այսպես անակնկալներ են նույնիսկ լինելու նաեւ հանդիսատեսի համար։ 1985 թվականին ապրիլի 29-ին ձեր առաջին համերգներ, որը հագեցած էր գրեթե ամբողջությամբ ձեր ստեղծագործություններով ու այս 40 տարիների ընթացքում գործունեության սկսած սիմֆոնիկ, հոգևոր երաժշտություն, ռոք, կամերային, այսպես փորձարկումներ էին, սինթեզեր էս ամեն ինչի։ Արդյոք ես գիտեմ, որ ամեն մի ոչինչ դուք այլ մոտեցում ունեք, բայց արդյոք կարող ենք նրանցից ինչ-որ մեկը առանձնացնել, թե ոչ։ Չէ, ես դժվարանում եմ առանձնացնել, որովհետև յուրաքանչյուրը ձեր նշած այդ ժանրային տեսակներից կապված է նաև այսինքն այն ժամանակահատվածից, որը ասենք այդ ժամանակահատվածում ինձ առավել հետաքրքիր էր աշխատանքը այդ ոլորտներում։ Էլի շատ ճիշտ նշեցիք, որ սկսում էր ամեն ինչ էքսպերիմենտից, այսինքն մենք մտնում ենք դաշտեր, որոնց այսինքն Հայաստանում նորարարություններ գոնե այդ ժամանակ։ Դա պետք էր համարձակություն եւ համառություն նաեւ, օրինակ սիմֆոնիկ ժանրում առաջի կատարումը 2000 թվականին է եղել եւ մեր ֆիլհարմոնիկ նվագախումբն Ռուբեն Ասատրյանն իմ առաջին դիրիժորն է եղել եւ այսինքն այն ժամանակ իհարկե մենք վերաբերվում էինք դրան որպես այսպես մեծ էքսպերիմենտի, բայց արիուտես որ ժամանակը անցնում է եւ արդեն հետ հայացք գցելով հասկանում ես, որ սա ուղղակի առաջին քայլն էր, որովհետև դու այդ ուղղությամբ շարունակեցիր եւ ստեղծագործել եւ այսինքն մեկ-երկուսը չէին այդ համերգները իմ կյանքում եւ կարելի ասել, որ բոլոր մեծ կոլեկտիվների հետ ազգային կամերային նվագախմբից սկսած մինչեւ բոլոր սիմֆոնիկ նվագախմբերը այդ տարիների ընթացքում եղել են համագործակցություն, շատ արդյունավետ համագործակցություն։ Անհայտ խոսում են կոլեկտիվներից, այսպես մեծ բեմերից, դրանց հետևում այսպես կուլիսներում գտնվող ընտանիքներից կարելի է ասել, որովհետև մի երկրորդ տուն են դառնում։ Իսկ իրականում հայրիկդ, երաժիշտ հայրիկդ ընտանիքում ինչպիսի երաժշտասեր է, ինչպիսի արվեստագետ է ու հայր։ Հրաշալի հայր,
կարող եմ ասել, տանն էլ մենք տարբեր ժանրեր ենք լսում, կլասիկայից սկսած, մեծացել եմ կլասիկա լսելով, միջավայրից էլ է, ընտանիքից էլ է Բախ, Բեթհովեն, Մոցարտ, Վիվալդի եւ շատ ուրիշներ, նաեւ ռոք ենք լսում, կլասիկ ռոք, ավելի ծանր, ավելի թեթև, շատ եմ սիրում Beatles, Queen։ Ընտանեկան հավաքություններ Այո, բոլորով հավաքվում ենք եւ լսում ենք տարբեր երաժշտություն, ջազ, ռոք, բոլորի նախընտրությունները հաշվի առնելով երաժշտական երեկոներ ենք անում։ Հետո Անայսը շատ լավ գիտար է նվագում, այսինքն կարելի ասել, որ պիտի գայրանես այսօր։ Կարելի ասել, որ ինքնուրույն է սովորել, որովհետև ընդհանրապես 1-2 տենց ակորդ են ցույց տվել։ Հիմա դեռ ինքնուրույն, ինքը իր հետաքրքրությունները ունի։ Ի տարբերություն մեր ժամանակների, հիմա համացանցում եւ տաբուլատուրաները կան, եւ նոտաները կան, եւ մի խոսքով բարդ չի գտնել եւ տենց հաճախ փակվում է իր սենյակում եւ մենք տենց կողքից չենք խանգարում իհարկե, հասկանում ենք, որ այդտեղ դիապազոնը այսպես Beatles-ից միջև ամենածայրահեղ Ես պատկերացնում եմ, այսպես մեծ բեմերում ինչպես ընդունված է ասել։ Այո, ինչու ոչ։ Մանկուց էլ դեռ 5 տարեկան հասակում, երբ բացրացա եւ ծաղիկներ նվիրեցի հայրիկին, հասկացա, որ անպայման ուզում եմ այո, անպայման ուզում եմ ես էլ բեմ բարձրանալ եւ ելույթներ ունենալ։ Հայրիկի հետ երգելը մանկուց երազանք է եղել եւ հիմա շատ ես ուրախ եմ, որ պիտի այն կատարվի։ Այս առաջարկը նախաձեռնությունը ձեր կողմից էր, այսինքն եւ եթե հնարավոր է ճակերտները բացենք, հա, ինչ է վստահված այդ օրը Անայսին։ Դե քանի որ այս համերգը, ինչպես նշեցի, շատ խորհրդանշական է, նայեք, համերգում մասնակցում է Աննա Մայլյանը, որը Կոմիտաս 10 հայտնություն շարքի առաջին կատարողն է եղել։ Ընդհանրապես բեմի վրա երաժիշտներ են լինելու, որոնք առաջին քայլերն են արել ինձ հետ, այդ թվում Արտուրը, Կարենի հայրիկը եւ նաեւ երաժիշտներ են լինելու, որոնց հետ ամիսներ ընդամենը, օրինակ Ժանա Դավթյանի հետ մի ամիս առաջ եղավ առաջին համագործակցությունը կամերային երաժշտության տան համերգում։ Եվ ինձ համար շատ կարևոր եւ խորհրդանշական նաեւ ցույց տալ, այսինքն սերնդային իմաստով, այդ իմաստով պատկերացրեք Աննա Մայլյանը, որի հետ մենք սկսել ենք միասին այդ ճանապարհը, ուղղակի փոխանցում է բեմը Անայսին, որը առաջին իր քայլը պետք է անի եւ դա իհարկե շատ խորհրդանշական է եւ ինձ համար հատկապես, որովհետեւ երկուսն էլ կատարելու են Կոմիտաս 10 հայտնություն շարքից երգերը եւ այդ իմաստով իհարկե Սա իհարկե շատ սուբյեկտիվ է եւ այսպես գուցե ստեղծագործական էգոիզմի պես ինչ որ մի բան է, բայց պատկերացրեք, որ նման այսպես նշանները ինձ համար հսկայական մեծ նշանակություն ունեն։ Հետաքրքիր է, որ բազմաթիվ ժանրերում եք ստեղծագործում ու դա կշարունակեք վստահաբար եմ այդպես էլ շարունակել այդ գիծը, բայց ձեզ միանշանակ են ընկալում հանրությունը։ Եթե կան արվեստագետներ, որոնց այսպես երկակի զգացողություններ են, սիրել, չսիրել, գնահատել, չգնահատել, ժամանակի ընթացքին թողնել, դուք ձեր հենց առաջին իսկ բեմելով էլ գրավել եք մեր սիրտը։ Ես կարծում եմ, որ այստեղ մի քանի այսպես միանշանակ չեմ։ Չէ, ամեն դեպքում հակասական այսպես բաները ընդգծված չի լինում։ Գիտեք, շատ տարբեր է, այսինքն կա հանդիսատես կամ ենթարեք երաժշտասերների որոշակի զանգված, որը նախընտրում է կամերային միայն երաժշտությունը կամ ենթարեք միայն ռոք երաժշտությունը եւ այդ հանդիսատեսին չես, այսինքն տարբեր համերգներին չես տեսնի սրահներում, որովհետեւ նախընտրությունների հարց է։ Բայց ինչը շատ կարևոր է ինձ համար, որ սերնդային իմաստով իհարկե այս 40 տարվա ընթացքում հանդիսատեսը ինձ հետ քայլել է, ինձ հետ հասունացել է եւ հիմա ինձ համար շատ ուրախալի է, որ երբեմն նկատում եմ, որ դահլիճում նույնիսկ պատանիներ կան եւ պատկերացրեք 13-14 տարեկան պատանիներ եւ կողքին նստած են արդեն տարիքն առած, նույնիսկ 70-80 անց մարդիկ, որոնք նույն հետաքրությամբ գալիս են եւ ներկա են գտնվում։ Սա շատ կարեւոր է յուրաքանչյուր արտիստի համար եւ կարծում եմ, որ դա իմ ամենամեծ երջանկությունն է։ Վստահաբար եմ սիրով, այսպես լարվածությամբ, ոգևորությամբ սպասելու
է մեր հանդիսատեսը ձեր բեմելուն, առավել եւս Անայիս առաջին անգամ է լինելու, Անայիս քեզ այսպես հաղթական մուտք ենք ցանկանում, վստահ Շնորհակալություն։ Դե ինչ, ցավոք սրտի այսքան ես որ ասում եմ, չէ՞, մենք ասում ենք բարև ձեզ, արդեն ստեսություն ասելու բան։ Բայց հիշեցնենք եւս մեկ անգամ մեր հեռուստադիտողին եւ խորհուրդ ենք տալիս հենց ձեր երեխաների հետ, ընկերներով, ընտանիքներով պետք է գնալ այս համերգին։ Մայիսի 11-ին ժամը 19-ին Հայաստանի օպերայի եւ Բալետի ազգային ակադեմիկան թատրոնում տեղի կունենա Վահան Ածուլու 60-ամյակին նվիրված հոբելյանական մեծ համերգը։ Մեր հյուրերն էին մեր շատ սիրելի մշակույթի գործիչ կոմպոզիտոր երգիչ Վահան Արծրունին եւ իր դուստր Անայիս Արծրունին։ Ես վստահ եմ, որ Անայիս մենք քո մասին դեռ շատ ենք խոսելու, շատ զրույցներ ենք ունենալու ու մեծ պատվով ասելու ենք մենք ծանոթ ենք Անայիսի հետ եւ պատիվ ունենք Առաջին եթերը առաջին եթերը, բրավո։ հաճելի է։ Շնորհակալ ենք շատ, ձեզ լավ օր։ Շնորհակալ եմ։ Լավ մնացեք։ Այժմ գովազդ։